Փարեվցես, Արամադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Ֆրանսայի մեջ 75 տարեկան հասակին կորոնավարագեն վախճանեցավ Պատրիկ Թևեցյանը։ Արամադյան Հայաստանի մեջ մարդի վերջին օրերը ցույն արած են։ Արամադյան Հայաստանի ձգտյալ հայերը, ինչն է զիրենք ավելի ինքնավստահ և ուժեղ դարձնողը։ Ես գիտեմ թուրքը բոլոր քաղաքները հայերու դեմ գդարված ցեղասպանության վերապերյալ, WikiLeaks-ի համահիմնադիր։ Մարդի 29-ին ազատամարտիկ Սասոն Հակոբյանի հիշատակի օրն է։ Արամադյան Հայաստանի և այլ երկրներու միջև եղած ժամային դարբերությունը։ Նախկին նախարար, ՕՏՍ-ի դեպարտամենտի նախակա Պատրիկ Թևեցյան առանձնացվեր էր COVID-19-ի թերական ախտորոշումեն յետք, անմահաց էր շաբաթ օրը, մարդի 28-ի լույս 29-ի գիշերը, դա հայտնի ՕՏՍ-ի գլխավոր խորհուրդը։ Պատրիկ Թևեցյանը 75 տարեկան էր։ Նախակա Արմեն Աբրահամյանը իր ցավակցությունը գահիտնե Պատրիկ Թևեցյանի ընտանիքին եւ հարազատներուն։ Բարոն Թևեցյանը հերացավ մեզ մեանոր վերջին գրիվ այս հիվանդության թեմեր։ Արթարներու մեջ ամենաարթար մարդն էր, անարեմդյան Հայաստանի ազատագրման գոմնագիցն էր, անոր ընտանիքը ձագումով արեմդյան Հայաստանի Սեպաստիա քաղաքեն է։ Ան մեր պաստապաններ Ֆրանսայի և ողջ աշխարհի առաջ, արեմդյան Հայաստանի հայ ժողովուրդը գսկա անոր մահը։ Թեև կարնանային եղանակը լիովին գսկացվի արեմդյան Հայաստանի շատ վայրերու մեջ, ցույնի դեղումները մարդի վերջի օրերուն գրգին իրենց աստեցության դակ արեն Փյուրակնի Քարլիովա շրջանը։ Ողջ քավարը ծածկված է ջերմակցույնով, ցույնի շերտի հաստությունը մոտ 10 սանտիմետր է։ Ցույնի բուքի պատճառով փակված է Գարինի, Չայան յուրդուքյուղի ճամփան, զոր մաքրելու համար կորձի անցած են քաղաքապետարանի աշխատագիցները։ Փոստու Փապալերան դարածքին ուր ցույնի հաստությունը գքերազանցե շինարարական մեքենայի բարձրությունը, աշխատագիցները մեծ չանքեր կորձատրել են ճամփան փանալու համար։ Ջանշին աշխատագիցները այս ծանր աշխատանք են յետք ճանաբարը բացված է, իսկ Մալաթիո քաղաքի գետրոնին դեղացել է ուշքին գարկուտ։ Նայիրի Հոխիկյանն ու Սպուտնիկ Արմինիա լրատվականը կշարունակեն թեզի ներկայացնել Զարթիր Լաու հադուկ նախագիծը։ Ան կշարունակե գտնել, թե ինչ մնացած է արևմտյան Հայաստանի մեջ հայկական պատմական ժառանգութենը, ովքեր գաբրին մեր հարևանությամբ մեր պատմական հողերուն վրա, արդյոք միան թուրքերն ու քյուրդերը, թե հայկական արմատները կշարունակեն ձիլեր դալ։ Այսօրվա Թուրքիո տարածքին մեջ կգտնվի առասպելական Նեմրութլերը, Կակաթին գառուցված թամբարանն ու արցանախումբը 2150 մետր բարձրության վրա են։ Ունին ավելի քան 2100 դարվա պատմություն, անգթվակրվի Քրիստոսի առաջ 69-34 թվականներով։ Կանթակված 8 մետրանոց արցանախումբի մեջտեղը արմաստի արցանն է, որում է կոմը թրված են Միհեր փոքր Մհերի և Արդակնեսի, մյուս կոմը կոմագենը երկրի Թյուցուհու Անահիտի և Անդիոքսի արցանները։ Թագավորը պատկերված է հայոց տիգրան մեծի թագով։ Թարերու ավերիչ սերքը հաստեցություն ունեցել է նաև այստեղ երկրաշարժներու և քամիներու միջոցով կլխադելով երբեմնի պարկի արցանները։ Հնակետներն ու պատմապանները Նեմրութի արցանախումբը կհամարեն աշխարհի 8-րդ հրաշալիք, որ չի զիջիր եգիպտական փուրքերը, ոչ ալ հունական աստվածներու օլիմպիական արցաններուն։ Ամբողջականույթը կարող եք ընթերցել մեր գայքեչեն։ Ավստրալիացի հանրահայտ լրագրող և քերքորդիչ WikiLeaks-ի հիմնադիր Ջուլիան Ասանժով հրադարագեր է 100 հազարավոր գաղտնի փաստաթուղթեր Աֆղանիստանի, Իրաքի և Սուրիո մեջ տեղի ունեցած բադերաժներուն վերաբերյալ։ Դեղեցություններ ունի նաև Թուրքիո Կառավարության գաղտնի արխիվներու վերաբերյալ։ WikiLeaks-ի հիմնադիրը բազմիցս նշել է հայերու դեմ գդարված ցեղասպանությունը։ Ասանժն իր Twitter-յան էջին հրապարակել է Թուրքիան ամենքնով գործի թաքցնել ճշմարտությունը 1915-ին Օսմանյան գաստրության մեջ հայերու դեմ իրականացված ցեղասպանության մասին։ Ես այդ գիտեմ, ես ուսումնասիրել եմ փաստերը եւ Թուրքիան գործի թաքցնել ճշմարտությունը։ Հայ-թրքական հարաբերություններով եւ հայերու դեմ գդարված ցեղասպանության նյութով դարադեսակ դասակարգված փաստաթուղթեր քանի անգամ հրադարակվել են WikiLeaks-ի մեջ։ Այնտեղ մասնավորապես 2016-ի հոկտեմբերին հրաբարակվել է էլեկտրոնային փոստի մեկ մասը Ջոն Պոտեստայի, որը այն ժամանակ կգրավեր Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահության դեմոկրատական գուսակցության տեկնածու Հիլար Քլինթոնի ընդրական նստավայրը։ Այս գաղտնի էլեկտրոնային հասցեները ցույց կտան, որ քննարկվել է 1915 թվականի ողբերգական իրադարձություններու համար ցեղասպանություն եզրը օգտագործելու հարցը։ Ասանժը մասնակցել է նաև մերժման ճարտարապետները ֆիլմի նկարահանումներուն։ Ֆիլմը գեհեդակձե հայոց դեմ գդարված ցեղասպանության պատմությունը, Թուրքիո կողմի անոր ժխտումը և յետգնայի 1988-ին Ադրբեջանի մեջ հայերու դեմ իրականացված կոտորածին, 2016-ին Ադրբեջանի հարձակումներու հայկական քյուղերու դեմ, 2016-ին Թալիշի ոչնչացումով, ինչպես նաև Մագիթիր կորոշման վրա, որ ժխտեց գդարվածի ցեղասպանություն ըլլալը։
Մարդի 29-ին ազատ մարդի 20 Հակոբյանի հիշատակի օրն է։ Ձենած է 1970 թվականին Մարտակերտ քաղաքի մեջ։ Անոր մարդական գենսակրությունը սկսել է 1992 թվականին։ Ձարայերե Վլադիմիր Բալայանի ջոկատին, որը յետք նշանակվեր է թիվ 45 ԱՄՀԿ-ի հրամանատար։ Հերոսապար զոհվեր է 1993 թվականի մարդի 29-ին Մարտակերտի շրջանի Չարեքտար գյուղի ազատագրման ժամանակ։ Ետմահու արժանացել է մարդական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Փառք ու հավերժ հիշատակ հերոսին։ Քաղաքացիները, ովքեր հաջող արդասահման կմեկնին, միշտ կհետաքրքրվին, թե արդյոք Արևմտյան Հայաստանի մեջ ժամացույցի սլակները իրենց երկիրներ ու ժամերուն համեմատ առաջ են, թե ետ։ Ըստ այդմ, որն է ժամանակային դարբերությունը Արևմտյան Հայաստանի եւ այլ երկիրներու միջև։ Ահա երկիրները ըստ անոնց ժամային դարբերություններուն։ Աշխարհով 1, ըստ աշխարհագրական թիրքերու գորոշվին ժամային դարբերությունները, միաժամանակ գորոշվին նաեւ դվյալ երկրի դեղական ժամանակները։ Ամբողջական ցանգահասանելի է մեր գայքեն։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Դեր Ողորմյա Գոմիդաս։Դես օրվագյան ողջական դարբերական ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։